Հաղորդավար Հրաչ Մուրադյանն Instagram-ի էջում ցույց է տվել, թե ինչպես է օրն անցկացնում դստեր հետ։ Վերջինս տեսանյութի սկզբում խոստովանում է, որ հանգամանքների բերումով այնպես է ստացվել, որ այդ օրը երեխան մնացել է իր խնամքի տակ։ Հաղորդավարը իրեն զվարճալի օրվա մանրամասներն է ներկայացրել, իսկ հետևորդներից ոմանք էլ հետաքրքրվել են, թե որտեղ է երեխայի մայրիկը։ Ինչինի պատասխան հաղորդավարը պատասխանել է. Անաշան աշխատանքի է, նա աշխատում է, որ տունը պահի, իսկ ինքնուսուցանչը զբաղվում է երեխայի խնամքով։ Ներկայացնում ենք զվարճալի կադրերը։ Կարելու եմ տարվա վատագույն հայր մրցանակի համար միայն քնից հանել եմ, որ հետս գա ոնց են ասում, barber shop, ժամանակաբարեր օգտագործենք։ Ուղղակի մեր սովորական լեզվով ասած Վարսավիրանոց։ Օր ունեի նշանակած ու այսօր բոլորի գործերը խառնվեց իրար, երեխան մնաց իմ հույսին։ Դե հույսին ուրեմն Essa. Բարև. Բարև. Մազերդ կապեմ։ Կապեմ մազերը։ Okay, տեսնեմ քթողի կապեմ մազերը։ Ինչի ես նստե գետնին վեր կաց։ Okay։ Ջուրը լրիվ թափել ես վրա այդ միա։ Okay, ան Ինչի ես լրիվ ջուր, լրիվ ցած ես դու։ Ահա։ Նայինց։ Միա։ Ապրես։ Շնորհակալ եմ ավելի դժվար դարձնելու համար։ Միաթ պաչիկ։ Միաթ պաչիկ։ Միա պաչիկ։ Բայց կանաս ո՞ն բան։ Տեյ։ Մենք եկել ենք։ Ու դուրը փակա։ Ասեմ թե կհասկանա կուր ա ու ինչ ա անում բարբերը։ Չէ, չեմ ասի, ենթադրություններ արեք։ Ասա։ Եսով է։ Այ։ Այնի։ Գնանք ես մի։ Լավ է։ Անուշ։ Լիգ։ Չփափեի։ Yeah, հեսա կվերցրու, հեսա մի հատ փորացնեմ նոր։ Ի վախեցի, օքեյ ա։ Գոհես։ Գոհես։ Քոք մազերն է կտրենք միա, նոր մարդա տեսել։ Միա։ Կտրես է թոն մազերդ միա։ Նո։ Կոպե մազերը։ Նո, չէ, օքեյ։ Մենք գտնենք սեթրակի Barbershop Վարսավիրանոց մանկապարտեզ եւ էլ ինչ եք անում ստեղ։ Everything my friends։ Ուշադրաբար Հարիսա են տալիս մեկ էլ ստեղ։ Yeah։ Իրաքյան Հարիսա։ Այո։ Իրաքից է Սեդրագը։ Փաստորեն ֆուտբոլ ասի դունիան։ Հա։ Ին։ Օ ձուկիկներ, հա։ Հա։ Ձկների տանային։ Նայեք ինչ սպասարկում է։ Ինչ պետք է ասես, միա։ Ապրես։ Yeah։ Անաշը տեսի գիտես ինչ ա ունելու որ ես տվել եմ։ Կարևոր։ Արի։ Արի դեսնեք մազերը սիրում եք։
սիրուն, հա պապայի մազերը։ Հա պապայի մազերը միա։ Միատ նայ, սիրուն, հա պապայի մազերը։ Հա։ Իսկ մուրուկը քեզ մեկա։ Okay. Դե ասա մերսի ու գնացինք, արի, տանն էլ կա դրանից։ Միա, տանն էլ կա դրանից։ Հա, ձուկ չկա, ճիշտ է։ Արի, արի գնացին։ Կգանք էլի, արի։ Ասա բայ։ Բայ։ Այդ հարցնում եք ոնց հաստատվել, որ միան այսօր իմ հույսին ա մնացել, որ ես էլ տենց եմ անում։ Շատ պարզ։ Անաշա աշխատանքի է, որտեվ ինքնա պահում մեր տունը, թե չէ մենք Ամերիկայում ոնց էինք ապրելու, Հայաստանի իմ աշխատավարձով։ Հիմնականում ես կամ Զոքանչս ենք պահում, այսօր էլ Չինգաչուն գարեցինք, ես Զոքանչիս կրվեցի ու միան մնաց իմ հույսին, կարճ կոնկրետ։ Բաժանորդագրվեք մեր ալիքին, սեղմեք զանգակի վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։ Thank you.